Առաջին անգամ այս ֆորմատով Հայաստանում կազմակերպվում է մեղրատոն, մեղրի տոնավաճառը։ 30 մեղվապահ ավելի քան 10 մեղրամթերքով մասնակցում է քաղցր օրեր Երևանում խորագրով մեղրատոն տոնավաճառին։ Մի քանի նպատակահետագնդում, առաջին ամենակարևորը հասարակությանը տեղեկացնել և կրթել գոյություն ունեցող մոտ 30 մեղվամթերքների մասին, և երկրորդ կարևոր նպատակը մասնակից մեղվաբույսերին հնարավորություն ենք տալիս նոր գնորդներ ձեռք բերել, իրենց ապրանքը ավելի տեսանելի դարձնել, իրենց բրենդը ավելի ճանաչելի դարձնել։ Փառատոնը կազմակերպվել է գյուղական տնտեսական զարգացում նոր տնտեսական հնարավորություններ ծրագրով։ Ծրագիրը իրականացվում է ԱՄՆ ՄԶԳ Հայաստանի ֆինանսավորմամբ և Քարթ հիմնադրամի կողմից իրականացվող Red Neo ծրագրի շրջանակներում։ Սկզբում վերապատրաստել են 500 մեղվապահի ու վերհանել նրանց խնդիրները։ Պարզվել է իրացումը թե ներքին, թե արտաքին շուկայում առաջնային է։ Շեշտը դնելով կրթական մակարդակի բարձրացման վրա, մենք փորձում ենք գտնել գրագետ մեղվաբույսերի, համախմբել նրանց, հնարություն ստեղծելով իրանց պրոդուկտը ամբողջ արժեշղթան, սկսած իրանց այսպես արտադրման պրոցեսից մինչև պրոդուկտի ամբողջական վաճառքի կազմակերպումը ապահովել։ Ափի մթերքներ, սարքավորումներ, բուժանյութեր ու այն ամեն ինչ կապված է մեղվաբուծության հետ ներկայացված են ցուցահանդեսին։ Անուշաբույր է բավականին, երկար վարվում է, ոչ մի հավելանյութեր չկա, հենց ինքը մաքուր մեղրամոմն է։ Էսի մեղվի գործած ռամկենա, սրանից է բնում մեղրը և բնական է, էսի մեղուն է գործե, մեղրն էլ սրան մեջ ելնում, մեղուն էլ սրանից ծնվում։ Տոնավաճառի մասնակիցները վստահեցնում են մեղրատոնը հայց սպառողին մեղրից բացի ճանաչելի կդարձին նաև այլ մեղրամթերքներ։ Մեղրատոն փառատոնը ներկայանում ենք Արախիս Գետանուշի քաղաքում բնական մեղրով համադրած։ Ակնկալիքները մեծ են շուկա դուրս գալ և կարողանալ յուրացնել, այդպես ես արդեն հեռանկար կունենամ մեղվապահությունը զարգացնելու և ընտանեկան բիզնես դարձնելու։ Երկորյա տոնավաճառ ուղեկցվեց բազմաթիվ վարպետաց դասերով ու տեղեկատվական միջոցառումներով։ Ես մակրոնկատեսականիով փորձում ենք մի քիչ մեղվապահների գործն հեշտացնել, ոնց որ նորարարություններ են ցույց տալի ու բոլորն էլ հետաքրքրված են ու շատ կիրառում են, էլի բոլոր նոր բան ինչ լինում է հետաքրքիր կիրառվում է։ Մեղրատոնը նախատեսում են ընդլայնել, դարձնել ամենամյա։ Ծաղկանուշ Միրզյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր,